Եկեք միասին հավաքենք իմ դպրոցական պայուսակը։ Վերջին շրջանում ես հասկացել եմ, որ իմ դպրոցական պայուսակի պարունակությունը ինձ ընդհանրապես չի հերիքացնում։ Դրա համար այսօր եկեք հավաքենք full պայուսակ, ասեմ, որ գրքերն ու տետրերը ցույց չեմ տալու, որովհետև այդ շատ բազային բան է։ Առաջին բանի մասին չեմ էլ ուզում խոսամ, այս ամեն ինչ պարզ է։ Ես սկզբում ուզում էի վերցնեի փոքրերից, բայց հասկացա, որ իրանք իրանց ֆունկցիան ամբողջովին չեն կատարում։ Թե կդնեմ այս տրիոն, դպրոցում այդքան էլ ինքը պետքական բան չի, բայց վաղը դպրոցից հետո շատ հավես տեղ են գնալու։ Համար կարծում եմ ամեն դեպքում կարող է պետք է։ Իհարկե չենք մոռանում փոքր պարֆյումի մասին, ես ցանում եմ ու էս էլ սենց հոտը պահելու համար է։ Ես էս վերջերս մաստակ ընդհանրապես չեմ օգտագործում ու հիմնականում այս քենդիկներից եմ օգտագործում ու որոշեցի նաև տիկ-տակը փորձեի, հասկացա, որ ինձ դուր է գալիս, վաղը անպայման դպրոց գնալուց նրանից կվերցնեմ։ Հիմա կդնենք մաստակը։ Առաջարկում եմ նույնիսկ կոսմետիկով վերցնենք, սենց բաներ դնենք մեջը, իսկ մինչև այդ ես առաջարկում եմ հավաքենք իմ գրչատուփը, որը ես չեմ տարել անցած կիսամյակից։ Ի դեպ, պատվիրել եմ շատ հավես մարկերներ, սպասում եմ գայ, ես միշտ դրանցից եմ օգտագործում։ Այս տարի ընդհանրապես ինչ-որ էսթետիկ բան չի եղել իմ կրթության մեջ ու որոշեցի մտցնել էլի։ Վերցնում ենք իմ գրչատուփը, այդտեղ կդնենք սպիտակացնող, կդնենք սրիչ, դնենք գրիչներ, մատիտ, դնեմ այս ստիկերներից։ Եկեք սենց դնենք, շուտով իմ մարկերները կգա ու սիրուն կզարդարենք իմ գրչատուփը, էլի մի քանի բան ես կառնեմ։ Դնում ենք իմ պայուսակի մեջ, իսկ հիմա կբերեմ կոսմետիչկան։ Դնում ենք սրանք սրա մեջ, ավելացնում ենք հայլի, օպա։ Եվ իհարկե չենք մոռանում թերմալ ջրի մասին։ Դնում ենք պայուսակի մեջ, չենք մոռանում ականջակալների մասին, բայց կարծեմ իրենց պետք է դնեմ լիցքավորման։ Իրանց ես սովորաբար դնում եմ այ այստեղ, որ չփչանան։ Իհարկե չենք մոռանում դրամապանակի մասին։ Այստեղ ես գրում եմ ամեն ինչ, դրա համար պարտավոր է այստեղ լինելու։ Փակում ենք, իհարկե դնում ենք կրաբիկը, իսկ ես ձեզ ասում եմ bye։